Christian Gerici, Sastex firmayı deryevden öğrendim. Ergu Azar, Yottif Oktemberis Hayastanım. Bu aşkaltumenk tekstil olurdum. Artadrumenk Europagan firmaneri hamar Ruseren te hayren hayren asmen bamvora gan şor ankveren asmen workwear menk mi kani gorzaran unenk Hayastanum batsi Yerevan menk Gümrüyum şat mets sarkumek 2011-in Amasya sarketsink 2008-in Վանաձորից սկսեցինք այսօր Քանաքերտ Երևանի մի թաղամաս Արտիկում անցյալ տարի նոր ուսումնարան փակեցինք ընդ էլ գործարան ենք սարքում Վանաձորում նոր մի հատ ենք սարքում եւս ըստ երի Երևան Այսինքն 5 գործարան ունեք արդեն Հայաստանում Այո 10 տված կրկնապատկվեն գործարանների թիվը, քանի որ դրանից ելնելով արդեն աշխատատեղեր են ստեղծվում եւ բավականին մեր հայրենակիցներ ունենում են աշխատանք։ Շնորհակալ եմ ձեզ ձեր բարի ու հայրենասեր աշխատանքի ու գործի համար։ Ես ձեզ հենց ասեմ։ Շնորհակալություն պետք չի որ հայտնել, ինչու համար, որովհետեւ սանգասած հայի պարտավորությունն է, որ գա իր հայրենիք ու իր հայրենիքում աշխատի։ Ես Հոլանդիայից եմ, Հոլանդիայի ծնունդ եմ, Հոլանդիայում ծնվել, մեծացել։ Բայց երբ որ 92 թիվին, երբ որ Հայաստանը անկախացավ, մենք եկանք մեր պարտավորությունները գալարեցինք դեպի հայրենիք։ Որովհետև մենք որպեսի արևմտյան հայաստանցի, ոչ թե արևելյան հայաստանցի, մենք կապ չունի թե արևելյան, թե արևմտյան, երկուսը հայ են։ Ու մենք պետք է այսօրվա տերիտորիաները ամեն ձևով պահպանենք եւ պաշտպանենք եւ մեծացնել, որպեսզի կարողանանք այն երազանքը, որ երկու կողմը ունենան, միացյալ մի հատ Հայաստան։ Դրա համար սանգասած հայը պարտավոր է, ու իմ պարտավորությունն է, որ գամ ստեր ու ստեղծեմ, աշխատեմ իմ ազգագիցների հետ, որպեսզի մենք կարողանանք դուրս գալ եվրոպական շուկա ու Հայաստանը նորից դնենք Եվրոպայի քարտեզի վրա, որ իրեն հասկանան Հայաստան կա մեր արտադրանքով, ու այսօր մենք ինչ որ արտադրում ենք հայտնի եվրոպական կոմպանիաներն են, օրինակ Սամալյոթի օտանավի ֆիրման Airbus, թե Mercedes, թե Audi, թե Porsche, ու սենց մեծ-մեծ հայտնի աշխարհի ֆիրմաների հետ մենք աշխատում ենք։ Եթե այսօր մենք ունենք միլիոնավոր մեր ազգագիցները, որ այլ երկրներում են աշխատում, թեկուզ մեր հակառակորդիների հետ, բայց չեն գալիս Հայաստանում, ներդրում չեն անում։ Շատ հեշտ է մեղադրել, որ ասենք Հայաստանը կոռուպցիա կա, չգիտեմ, ես կա, չգիտեմ, այն կա։ Այսի շատ հեշտ բաներ են, բայց ամեն մեկը պետք է սկսի իր խնդիրներից։ Ու եթե մենք ամեն մեկս հայլի մեջ նայենք ու մեզի լավ նայենք, մենք կհասկանանք, որ մենք սխալ ենք այսևի մտածելը։ Որտեղ մենք պարտավոր ենք, որ գանք դրսի հայերը, որ ըստեր փորձենք ժողովրդին սովորացնել ճիշտ ճանապարհը։ Այս մարդիկ մեղավոր չեն և մեղ չունեն, որ 80 տարի կոմունիզմ են ապրել։ Կոմունիզմը սովորեցրել են այս մարդկանց խապել, ստել, որ ճիշտ աշխատելը։ Այս մարդիկ մեղավորություն չունեն, ուրիշ ձևը չգիտեն, բայց մենք դրսի մարդիկ, մենք, ես Հոլանդիայից, մյուսը Ֆրանսիա, մյուսը Ամերիկա, այս մարդիկ ընդեր դեմոկրատական համակարգով աշխատել է, ինքը գիտի, որ ինքը պետք է օրենքով աշխատի, իր հարգերը մուծի եւ այլն եւ այլն։ Բայց ըստերի մարդը այսքան գաղափար դեռ չունի իր աշխարհը ու ջուրը,
դրա համար մենք դրսի մարդիկ պիտի գանք այս մարդկանց հորիզոնը ընդլայնեն։ Այո, իրոք Կովելի այնպաստը, որ դուք եկել եք և այստեղ եք շարունակում ձեր գործունեությունը, որովհետև ինչպես դուք նշեցիք, շատ քիչ հայեր են, որ ժամանում են Հայաստան և իրենց թեկուս փոքրիկ ներդրումը այստեղ են կատարում։ Շնորհակալ ենք ձեզ իրոք նման բարեհոգության համար, որովհետև ոչ բոլորն են, որ նման կերպով են արձագանքում իրենց հայրենիքի, իրենց համար ամենակարևորը անելու կամ թեկուս ինչ-որ մի փոքրիկ կերպով օգնելու։ Չէ, ճիշտ է, ճիշտ է, բայց գիտեք ինչ է, մենք այսօր մենք միայն հույսը չպիտի դնենք մեր հայրենակիցների վրա, որը որ դուրս է ապրում։ Այսօր աշխարը գնում է դեպի գլոբալ սիստեմին։ Եթե մենք գլոբալ նայենք, մենք կարանք այլ ազգերին այդ բերենք Հայաստան, որպեսի ներդրող անեն Հայաստանը։ Մենք այսօր Հայաստանի համար դեպի դուրս շատ քիչ գովաստենք, պետությունից սկսած, մեր ժողովրդից սկսած, բոլորը բողոքում են մեր երկիրից, մեր ժողովրդից։ Վերջը մենք չենք հասկանում, որ մենք վերջը մեզի ենք վնասում։ Մենք մեր երկիրի մասին, մեր ժողովրդի մասին սխալ խոսելով, վատ խոսելով, մենք մեզի ենք վնասում դեպի այլ ազգագիցներին, ոչ թե մեր հայաստանցիներին։ Դրա համար մենք պետք է մեր գաղափարները, մեր ֆիլոսոֆիաները մենք պետք է փոխենք, շտկենք ու ճիշտը գնանք, ասենք, մենք բուջուր երկիր ենք, շատ լավ երկիր ենք, բայց կարողանում ենք, մեզի օգնությունը բեք, խնդրում ենք եկեք, մեզի օգնեք, մեզի ճիշտ ճանապարհ ցույց տվեք, մենք ձեր ուզածով աշխատենք։ Ճիշտ է։ Էս է ամբողջանը խնդիրը։ Ու այսօր սավոք սրդով մենք չունենք մեկ հատ առաջադար Հայաստանի մեջ, թեկուզ վարչապետի ֆունկցիան է, որը չի կատարվում։ Սիրուն խոսքեր, այս դեպի դուրս ոչ մի բան չկա։ Մենք սանգասած երգիր, որը կառուցվում է թեթև արդարաբերությունով, light industry։ Եթե դու քո միջին շերտը ամրացրեցիր դեպի վերև և դեպի ներքև մեկ հատ կամուրջ կդառնաս, ու այս կամուրջը չկա, թե մենք մեզ մոտ սուպեր-սուպեր հարուստ են, թե սուպեր-սուպեր աղքատ են, բայց միջինը չկա, այս միջինը պետք է ստեղծվի, այս միջինը կարա ստեղծես, այսօր մեր նման մարդիկ, կարան ասի ստեղծեն։ Ես միշտ ասում եմ, մեծ դժվարություններով, հայրենասիրությունով, մենք ստեղծեցին, ինչ որ հիմա այսօր ունենք, եթե իմ նման 1000 հոգի մարդ Հայաստան գար, մեզի պետք էր 900 000 մարդ, 900 000 մարդ, որ Հայաստան լինել, ամեն մի ընտանիքից մի մարդ հաշվես, ընտանիքը եթե 4 հոգիանոց լիներ, կդառնար 3.6 միլիոն։ Այսօր դու կունենայիր միայն, ասենք, 1000 հոգի, 1000 հատ քրիստիան մարդ կար Հայաստան, մենք այսօր կունենայինք 3.6 միլիոնոց մարդկանց պահանջատ, պլուս ինչ որ հիմա կա, մենք կդառնանք 6-7 միլիոնոց երկիր։ Դրա մասին է խոսքը, այսօր մեր էքսպորտը չէր դառնում 1 միլիարդից պակաս, կդառնար 10 միլիարդ, դրա մասին է խոսքը, որ այս կազմակերպողը մենք չունենք, նախագահին մեղադրել շատ հեշտ է, այս մարդը այսքան խնդիր ունի, որ սահմանները պահպանելու, դու խոսքով մենք մեր նման բիզնեսմենները պետք է ասի անեն, այն ովքեր որ էկոնոմիայի մինիստրը, ֆինանսների մինիստրը, ասենք հարգայինի մինիստրը, ասենք վարչապետը, իրենք պետք է անեն այս խնդիրները լուծեն, ասի նախագահի խնդիրը չի, ու այս բաները Հայաստանում սահոք սրդով չի արվում, այս մարդիկ ավելի շատ իր աթորով են զբաղված, տանց ասենք երկիրի խնդիրներով, դրա համար ես այս ելույթով ուզում եմ բոլորին մեսեջ ուղարկեմ, թե Հայաստանի ներս, թե Հայաստանի դուրս, եկեք դեր գայնեք ձեր ազգի մեջքին։ Ձեր շնորհիվ, ձեր մեսեջի շնորհիվ հուսանք, որ կհասնի մեսեջը բոլորին և ներդրում կունենան։ Ինչպես ասեցիք, մենք փոքր ենք, բայց հաճախակի այդ փոքր քիչ ավելի հզոր է, քան շատ թափթփվածը։ Մենք ոչ միայն փոքր ենք, մենք թաղանտավոր ենք։ Այո։ Մենք, ես ձեզ կարամ ձեզ ասեմ, ես զնվել եմ, մեծացել եմ այլ ազգերի մեջ, ես քուրդերի հետ ապրել եմ, թուրքերի հետ ապրել եմ, ասուրիների հետ ապրել եմ, եզիդիների հետ ապրել եմ,
հոլանդացի, գերմանացի, ֆրանսիացի, անգլիացի, բոլոր այս ազգերի հետ ապրել եմ։ Ես թե մուսուլման եմ, թե կաթոլիկ եմ, բոլոր կողմերը մենք ապրել ենք։ Ինչ եմ տեսել։ Տեսել եմ մեկ բան։ Միշտ այս թե սպորտի մեջ, թե դպրոցում, թե բիզնեսի ժամանակ, եւս բանակի ժամանակ միշտ զգացել եմ, ես բոլորից մի բան ավել եմ, որպեսի հայ։ Ես միշտ զգացել եմ, որ ես այս մարդկանց մի բան ավել եմ։ Ես դպրոցում այ առաջադարը, բանակում այ, բիզնեսի մեջ այ, սպորտի մեջ այ, միշտ զգացել եմ, որ ես ամենի լավն եմ։ Սանգասած հայ է, ասի ես զգում ա։ Երբ որ ինքը դրսում այլ ազգերի մեջ գնում ա, նույնն է պատմում։ Ես շատ մարդիկ Հայաստանից գիտեմ, որ ժամանակին սովետի դարիներ զարայել են սովետի բանակում, եղել են Ղազախստանում, թե Ռուսաստանում, թե Ուկրաինայում, միշտ ասել են մենք ամենի լավն ենք բոլոր ազգերի մեջ։ Նույնը ես իմ հայրիկից գիտեմ, որ հայրիկս Թուրքիայում է զնվել մեծացել, յանի արևմտյան Հայաստանում, ինքը թուրքական բանակում մինչև Կորեա գնացել է, գրվել է, ինքը ասում է, ես ավելի լավն եի։ Որ ինքը հայ է։ Դրա համար այն հայը, որ հիմա Ամերիկայում է ապրում, թե Ֆրանսիայում է ապրում, թե Ռուսաստանում է ապրում, կապ չունի։ Ինքը հայ, մի մարդ պլյուս մեկը։ Դրի սենս տեսնես։ Ու ես ասի տեսնում, ես իմ գործընկերները, գերմանացիները գալիս են, ֆրանսացի, անգլիացի, որ գալիս է իմ հետ, որ խոսում ենք, անցյալ շաբաթ ավստրիացիները ստեր են, ման եկան գործարանները, ինձ ինչ են ասում իրեն։ Ասում են, ես շատ երգիր ման եմ եկել, շատ աշխարհ ման եմ եկել, տարեկան այսքան միլիոնավոր քանակ ապրանք եմ արտադրում։ Ես առաջի անգամ եկել եմ Հայաստան, ու ես սրան նման կազմակերպած գործարան առաջի անգամ եմ տեսնում, ասում ինչի՞ս, ասում եմ, քու ժողովուրդը երկու օր իրեն հետ շփվեցիր, սանգասած բաժին, ամեն մեկը թե անգլերեն, թե ֆրանսերեն, թե գերմաներեն լեզուով իրեն հարցերը պատասխանում էին պրոֆեսիոնալ ձևով, ինչ որ ինքը պահանջում է իր Ավստրիայի աշխատակիցին։ Այս մարդը զարմացել է, որ մենք այսպիսի քվալիֆիկացված մարդիկ ունենք Հայաստանում։ Այո։ Իշխանով մենք կարանք Հայաստանը շատ գար ժամանակում սարքենք մի հատ հզոր դիստրիբյուցիայի երկիր, որը 10, 20, 30, 40 միլիոն միլիարդ աբորոտ ունենա ու էքսպորտ ունենա։ Բայց պիտի մարդիկ խմբավորեն ու լսեն, իրար լսեն, ոչ թե խոսեն, այլ լսեն դիմացը ինչ է ասում, ուր է ուզում տանի։ Բոլորը գիտեմ, որ իրան ճիշտ ճանապարհը գիտեմ։ Եթե ես 10 տարվա մեջ այսքան հասել եմ Հայաստանում, 1000 հոգի ասի առած լիներ, մենք հիմա 10 միլիարդ ունենք Հայաստանում էքսպորտ։ Ու 10 տարի առաջ ես այն ժամանակվա Դիկնան Սարկիսյանին, այն ժամանակի վարշավետին նույն ծրագիրը եմ ասել, բայց մարդիկ չեն լսում, իրեն ուրիշ բաների ավելի հետաքրքիր են։ Բայց 10 տարի անցավ Հայաստան, ուր ասավ, ոչ մի տեղ։ Շկեղ հյուրանոցներ ունենք, ֆանտաստիկ սուպերմարկետներ ունենք, սուպեր կազինոներ ունենք, հա, բայց ո՞ր է բիզնեսը, ո՞ր է արտադրությունը։ Մենք ունենք բոլոր քվալիֆիկացիաները, որպեսի ազգ, որ կարանք հաջողենք այս բուժուր մի աշխարհում, որպեսի բուժուր պետություն։ Բայց որը որ մի ձևով 25 տարի անկախ պետություն է, չի ստացել։ Որտեղ մեղավորը մենք ենք։ Ոդեր այն Ամերիկայում ապրող հայը, թե Ֆրանսիայում ապրող հայը, թե Ռուսաստանի ապրող հայը միշտ մեղադրում է ներսից եղած մարդուն։ Ես ասում, ախպեր, դու ինչ գործ ունես, դու արդյոք քո գործը արի։ Դու քո ոլորտում մի բան դիր, դու այ 1000 հոգի մարդ աշխատաս, դու այ արի 500 հոգի մարդ, դու մի գործ չունես պոլիտիկայի։ Սա մեր խնդիրը չի։ Երբ որ մենք բիզնեսը, ասում են մեր եվրոպացիները, ասում են մակրո եւ միկրոպոլիտիկ։ Մենք միկրոպոլիտիկ ենք, բիզնեսմենները միկրոպոլիտիկ են։ Իրենք են երգիր առաջտանողը։ Պոլիտիկա անող մարդը երգիր չի կարող առաջտանել, բայց բիզնես անողը ինդիրեկտ առաջ է դառնում։ Քիչ առ քիչ, կաթիլ կաթիլ լիճ է դառնում։ Էսա։ Հուսանք, որ մեր գործարարները, բիզնեսմենները կգան հայրենիք ձեր պես, կստեղծեն իրենց արտադրանքը, կունենան գործարաններ, կբացվեն, եւ հետաքրքիր է, քանի աշխատող ունեք։
մենք ունենք մոտավորապես 890 հոգի մարդ, շինարարներով, մնարարներով, ամեն ինչի հետ։ Հիմա այս նոր գործարանները, որ մենք Գյումրի եւ Վանաձորով բացենք, մենք 1000 հոգի պետք է անցնենք այս տարի։ Ու մեր ծրագիրը այս է, եթե բոլոր դեղերը, Արտիկը, Ամասյան, Երևանը, Շիրակավանը, Մարալիկը, այս բոլոր դեղերը, որ մենք ասի բացենք մինչև 2020 թիվը, եւ ես մենք Գեղարքունիքի համար 3 գործարան նախատեսել ենք, եթե բոլորը ստացվի, մոտավորապես 2500 մարդ պետք լինի։ Բայց ամենից դժվարը առաջին 1000-ն է։ 1000-ից հետո հեշտ է գնում։ Առաջին 1000-ը շատ դժվար է, առաջին 1 միլիոնը շատ դժվար է, բայց դրանից հետո արդեն կրկնակի վաբակում։ Ու հեշտ։ Բայց դու մեկ մինչև որ երբ որ ես եկել եմ, մասնակեր չկար։ Այս բոլոր մարդկանց մենք փոխեցինք, իրեն անոնով մասնակետ են, բայց սովյետի մասնակետ է, ժամանակակից մասնակետ չի, պետք է մենք այս մարդկանց բոլորը փոխենք, մենք այս մարդկանց փոխեցինք, որովը մենք չկարողացանք փոխեցինք, մենք իրան թողեցինք ինչ որ իրան գան, նորերը պատրաստեցին։ Այսօր շատ հրաշելի ջահել 20-21-22 տարեկան աղջիկներ ունենք, ֆանտաստիկ են, ֆանտաստիկ են, եվրոպացիները զարմանում են, ասում են, այս մեկը թող իմ անունով աշխատի, իրեն աշխատավարձը ես կտամ։ Հասկանում եմ, սենց մարդիկ ունենք այսօր, ու այս է կարևորը, ու ասի մենք ապրիլյան պատերազմին ապացուցեցինք մեր ջահել զինվորներով, առանց որը որ մի տեխնիկայով, բայց իրան խելքի և դուխի ուժին կարողացանք սահման պահել, այս է կարևորը, ու նույնը սանգասած հայը, ովքեր որ մտահոգված են նեգատիվ ինֆորմացիաներով, կարող են մի քանի հոգի եղել են Հայաստան, իրենց սխալ քայլերի պատճառով դժվել են մեղադրեն ամբողջ մի պետությունին, չի կարելի։ Ինչպես դուք նշեցիք, դեռ ներկապայդրությամբ ունեք ընդամենը 890 աշխատող, բայց ամենակարևորն այն է, որ դեռ այս մարդկանց քանակը շատանալու է, եւ դեռ Հայաստանում շատ ու շատ մարդիկ են ունենալու իրենց աշխատանքը, իսկ Հայաստանում դա ներկապայդրությամբ կարող եմ նշել, որ ամենակարևոր գործոնն է, որ մարդ ունենա իր աշխատանքը եւ չլքի իր հայրենիքը եւ այստեղ մնա շարունակի։ Իրոք շնորհակալ ենք ձեզանից, դու կարել եք ազգանվել գործ։ Իմ ծրագիրը մոտացում ենք սահմանների վրա։ Մենք ուզում ենք սահմանների վրա եղած քաղաքները, ուզում ենք, որ ժողովուրդը մնա այն գյուղում, թե քաղաքում, ընդդեր աշխատեն։ Դրա համար մենք մեզի դժվարացնում ենք մեր գործը, միայն սահմանի մարդկանց սոցիալական վիճակները մի քիչ դզելու համար։ Եվ այստեղ ուզում եմ ասել ձեզ, որ Աստված այնքան ուժ ու կորով տա ձեզ, որպեսզի իրականացնեք ձեր բոլոր մտահոգություններն ու ծրագրերը, հավատացեք այդ 890 աշխատողների ընտանիքների ամենօրվա աղոթքներում դուք կաք։ Շնորհակալ եմ ձեզ ևս մեկ անգամ, և ես ուզում եմ ասել, որ այսօր մենք ունեցանք շատ հաճելի և ուսուցողական զրույց, և ուզում եմ ողջունել Armaunt հեռուստաընկերությանը, ողջ անձնակազմին, Գրիշա Սանդալյանի և իհարկե Վազրիկ Մակարյանին, որոնց շնորհիվ ևս մեկ անգամ մենք ապացուցեցինք, որ տեսակով ավելի բարոյական ազգ ենք, ավելի ուժեղ ենք և ունենք բազում ու բազմաթիվ ոլորտներում հաջողություններ։ Այո, հայը տարբերվում է ամենտեղ իր յուրաքանչյուր գնաված հաջողությամբ, այնպես որ դիտվեք, մենք ևս շնորհակալություն հայտնենք ձեզ, որ դուք եք այդտեղ Սփյուռքում ցուցադրում եք, որ մենք հայերս կարողանում ենք հասնել դեռ շատ ու շատ ավելի առաջընթացներին։ Այնպես որ այսքանով ավարտվեց մեր հաղորդումը, շնորհակալ ենք ձեզ հետաքրքիր հարցազրույցի համար, լսում բարին ենք ձեզ։